Փոխցան լիդերներ, տենց շատ անսովոր է ու այդ լպատմությունը դրա մասին կխոսի, այս վերջի մի երկու ամսվա պատմություններից է նաև այն, որ երևի ձեզ ասել եմ, որ հանդիպել ենք առաջին այդ երկու-երեք շաբաթը, որ սենց դահլիճում ասում էին պարոն նախարարը, տենց նախարար էի փնտրում դահլիճում, հիմա որ ասում եք հեղափոխության լիդերներից, էլի եմ լիդերներից փնտրում դահլիճում։ Իրականում շատ լավ նախաձեռնություն է, պարոն Միրզանի նման տենց ընդհանրապես ժամանակ չեմ ունեցել վերապրելու հետ հեղափոխության օրերը, մենակ մի օր, երբ որ եկել եք և քննարկել ենք այս կոմիքսների հարցը, այդտեղ այդ մի ժամը հիշեցի տարբեր դրվագներ, հա ու մեկ էլ այս YouTube-ով, որ նորություններ ենք նայում, մեկ էլ երբ որ ավարտումա գիտեք չէ, անմիջապես մեկ ուրիշ ռեպորտաժ է գալիս ու այդ օրերից ինչ-որ դրվագներ են գալիս, ինչ-որ ռեպորտաժներ են լինում, որից ընդհանրապես տեղյակ չենք, որովհետև երբ որ դու զբաղված ես լինում, զբաղված է իր այդ մեկ ամսվա ընթացքում կազմակերպչական հարցերով, տարբեր հարցերով, այդ ամեն ինչը չես նկատել ու կարծում եմ դեռ երբ որ արձակուրդ ունենանք մի 5 տարուց, այդ դրանք կնայենք։ Այդ օրերը շատ հետաքրքիր օրեր էին, տարբեր պատմություններ են եղել, որ ասեցիք լայվերից դուրս պատմություն պատմեք, տենց ինձ թվում է գրեթե ամեն ինչ լայվերի մեջ եղել է ու համարյա բան դուրս չի մնացել լայվերից, բայց լայվերի մեկնաբանություններն էլ ու այդ իրադարձությունների մեկնաբանություններն էլ հետագայում հետաքրքիր կլինի։ Ժողովուրդը հարցնում էին, ասում էին, դե պատմի այդ որ կոմիքսների մեջ ներառենք, մի 3-4 դրվակ պատմել եմ, որ լայվերի մեջ չի եղել, երևի արտացոլված կլինի այստեղ, հա, ու որ էլի էին ասում, էլի պատմի, ասում էի, բա հուշերին ինչ համանալու, որ ձեզ պատմի։